Ոչ մեկին։ Չեմ գնալու։ Բացարձակ ոչ մեկի։ Ոչ իշխանական իհարկե։ Իսկ ում։ Ոչ, չեմ ասի։ Միայն նրա համար, թեկուզ միայն նրա համար, որ իրեն չթիրախավորեն։ Տեսնում եք ինչ է կատարվում, համատարած բոլորին բանտերն են գցում։ Կարապետյանին դժվար թե թույլ տան դուրս գա մինչև այդ ընտրությունները։ Մնացածներից ես համապատասխան մարդ չեմ գտնում։ Չեմ գնալու ընտրության, որովհետև անիմաստ եմ համարում։ Դե ով որ է թաթերա բեմում ա ինձ թվում ա, չէ, էլի արդեն սենց տենենց մասնակցել են, տեսել ենք էլի իրանց։ Միշտ մտածում ես ավելավա նոր ուժ գա, չգիտեմ հետո ինչ կլինի։ Դեռ չեմ կողմնորոշվել։ Ում որ միշտ տվել եմ, նրան է Նիկոլ Փաշինյանին։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին։ Ձայնը կտամ Սամվել Կարապետյանին։ Քաղաքացիական պայմանագրին։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Ունեք նախընտրելի թեկնածու։ Դեռ ոչ։ Ոչ մեկին, ճիշտն ասած։ Սամվել Կարապետյանին։ Փաշինյանին հաստատ երևի չէ արդեն, ոչ էլ Սերժ Սարգսյանին։ Դրանք էլի ամեն անգամ նոր մարդու փորձին։ Ոչ մեկին։ Փոխել ազատ են, Սամվել Կարապետյանին կորոշի։ Ճիշտն ասած, այս պահին չեմ կարող ասել։ Սամվել Կարապետյան։ Այո, իսկ ում ընդհանրապես ձայն չեք տա, ում եք դեմ։ ՔՊ-ականներին ձայն չեմ տա։ Չգիտեմ դեռ լե։ Բայց հիմիկվա կառավարություն շատ դժգոհ եմ։ Չգիտեմ։ Իհարկե Սամվել Կարապետյանին։ Ոչ մեկին։ Նիկոլ Փաշինյանին ոչ։ Մնացածը։ Ինձ թվում է Գագիկ Ծառուկյան։ Իշխանության։ Հաստատ ոչ Նիկոլին։ Կարող է մինչև այդ նոր ինչ որ ուժերի այդ գան իրանց նոր ծրագրերով, բայց այն որ ասենք այս դավաճան իշխանությունը պետք է հեռանա, դա հաստատ է։ Փաշինյան։ Իսկ ում չեք ընտրի, ում եք դեմ։ Բոլորին դեմ եմ։ Նոր ուժ ա պետք, որ կարողանանք ձայն տալ, հակառակ դեպքում գուցե ընտրությունները բոյկոտենք։ Չգիտեմ, ոչ մեկին չեմ վստահում այս դարում։ Ոչ մեկին։ Էլի Փաշինյանը։ Ոչ մեկին։ Դեռ չեմ որոշել։ Համենայն դեպս ոչ քաղաքացիական ՔՊ-ին, Արման Թաթոյան։ Ես ուզում եմ մի հատ լավ հայ, ուրիշ ոչ մի բան։ Չգիտեմ, բայց ոչ Փաշինյանին։ Ոչ մեկին։ Միայն Ծառուկյան, Փաշինյան չէ։ Կարապետյանին։ Конечно, կարող է պատնել Փաշինյանին, կյանքում չհավատաց, որ ես Փաշինյանին կարող է պատնել ձայն տամ։ Ես վարչապետն էլ կտամ։ Եղա մարդը ճանապարհ է սարքում, դպրոցներ է սարքում։ Բացի Փաշինյանից կարող է մեկին ընտրենք։ Սամվել Կարապետյան։ Իսկ ում ձայն չեք տա, ում եք դեմ։ Նիկոլին։ Ոչ մեկին էլ չեմ հավանում եւ չեմ էլ հարգում։ Փաշինյանը երևի։ Քոչարյանին։ Հաստատ ոչ մեկին ձայն չենք տալու։ Իսկ դուք։ Ես էլ։ Երևի Արամ Սարգսյան կամ Մարուկյան, չգիտեմ։ Այդ երկուսից մեկին երևի։ Նրանցից մեկին։ Բայց հաստատ էս Նիկոլեն չէ 100%։ Նիկոլն էր եկավ, սաղս գնացինք Նիկոլ ընտրեցինք, բայց հիմա ընդհանրապես, որտեղ իր խոստումները ինքը բացարձակ ինքը լրիվ մոռացել է, լրիվ։ Այն թազա նոր բաներ կան, նոր թեկնածուներ կան։ Անպայման նրանց ընտրել։ Հանրապետական կուսակցության։ Ծառուկյանին, ոսկի։ Մարդ հարած ունի, անում ա, փաստացի անում ա։ Փող ունի, էլի ջեբը փող կա, քասիբ չի որ սրա նրա բռին նայի։ Փողատեր տղա է անում, ախպեր, հալալ ա իրան։ Իմ քայլի։ Հաստատ ոչ ներկա կառավարությանը։ Առայժմ ոչ մի։ Ոչ մեկ ինձ դուր չի գալիս։ Նիկոլ Փաշինյանին։ Որը որ ժողովրդի դարդու պետության, ժողովրդի հետ անցը պետական մարդ կլինի։ Ռոբերտ Քոչարյանին միայն ու միայն։ Երևի ոչ մեկին։ Ավելի շատ նոր ուժերին ձայն կտամ։ Ներկայիս։ Չեմ կողմնորոշվել դեռ։ Փաշինյանին։ Ռոբերտի անուն խե եք տալիս։ Նորից բերենք։ Հուսանք, որ մեր վարչապետը կարող է մնա։ Բացարձակ վստահություն չեն արտահայտում ոչ ոք։ Ոչ հին ուժերի ժամանակ եմ մասնակցում, ոչ նոր, ոչ էլ ես նոր եմ։ Իշխանությանը չեմ տալու։ Ոչ մեկն էլ ա բան պիտանի չէ։ Սամվել Կարապետյանը իր ինչ որ կուսակցություն կամ ինչ որ դաշինք լինի, հա, ավելի հակված եմ դեպի իրենց։ Իսկ ում ձայն չեք տա։ ՔՊ-ին միանշանակ։ Քաղաքացիական պայմանագիր բավարարված եք։ Եթե Սերժ Սարգսյան լինի, անպայման իրան։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Այս անհավանական դեբիլներին։ Ոչ մեկին, մեղքի տակ չեմ ընկնի։ Ով որ կա, հիմա բացարձակ ոչ մեկին։ Ոչ մեկին երևի։ ՔՊ-ն չէ, էդի հաստատ։ Գագիկ Ծառուկյան։ Իշխանության։ Նիկոլ Փաշինյանին։ Ընտրել ենք միշտ Նիկոլին, բայց այս վերջերս զգում ենք, որ մի քիչ կարող է շուռ գանք, էլի։ Այ զահերմար ասաղ է, զահերմար է, նրանք ոչ մի բան չկա։ Ստե մարդ չկա, որ ընտրես կամ չընտրես։ Սամվել Կարապետյան հավանական է։ Փաշինյանին։ Կամ ներկայիս, կամ կնայեմ, բայց ոչ անցյալներին, որտեղ կան անցյալները բացարձակ։ Սամվել Կարապետյանին հնարավոր է։ Ոչ մեկի։ Լա չեմ կողմնորոշվել, բայց ոչ կտայի։ Նորի ոչ մեկի ոչ հարգում ենք, ոչ էլ սիրում ենք։ Ով որ բարձրացնում է ազգային շահերը։ Ռոբերտ Քոչարյանին։ Կարապետյան։ Բացի Նիկոլից բոլորի։ Կարապետյանին երևի։ Ամենայն դեպս ոչ Փաշինյանին։ Գուրգեն Սիմոնյանը կընտրեի։ Միանշանակ վարչապետին։ Ոչ մեկին։ Տաշիր Սամու։ Ոչ մեկին։ Փաշինյանին։ Սամվել Կարապետյան։ Նիկոլին որ հաստատ չէ։ Ես չեմ որոշել դեռ։ Քաղաքացիական պայմանագիր։ Ես չէի հասկանում։ Ես էլ։ Ուրիշ ոչ մեկի։ Ո՞ւմ ձայն կտամ։ Փաշինյանին։ Նիկոլին կտամ։ Ոչ ԿՊ-ին։ Արման Թաթոյան հնարավոր է, հա։ Սամվել Կարապետյանին կտամ։ Գուրգեն Սիմոնյան։ Նիկոլ Փաշինյանին։ Ոչ մեկին։ Գործող կառավարությանը միանշանակ ոչ։ Տեսնենք ում։ ԿՊ-ին։ Բացի Նիկոլից ամեն մեկին էլ կարամ ընտրեմ։ Չեմ կարող ասեմ, որովհետև ով գալիս է։ Երևի Սամվել Կարապետյան։ Ներկային նոր ուժեր լինեն, կնայեմ, որն է հարմար։ Էս մեր եղած ուժերը ոչ մեկը ենթակա չեն ընտրության։ ԿՊ-ին։ Փաշինյանին։ Գագիկ Ծառուկյանին։ Նիկոլին անշուշտ։ Բոլորին կջնջեի։ Իսկ եթե նոր ուժեր լինեն, կողմ եք։ Իհարկե կողմ եմ։ Դրական գոնե բանի ակնկալիք կունենանք, իսկ սենց էս ինչ է, անդունդն են գլորվում ու գլորվում։ Նիկոլ Փաշինյանին, որովհետև ես իրանից գոհ եմ իր աշխատանքից, ինքը շատ լավ աշխատում է, մենակ մարդիկ են խանգարում են։ Դեռ չեմ կողմնորոշվել, ճիշտ ասած։ Ռոբերտ Քոչարյան։ Ոչ մեկին, ինչ տարբերություն։ Միանշանակ Փաշինյանին կընտրեմ։ Ոչ մեկին։ Նիկոլին։ Քաղաքական պայմանագիր։ Ոչ մեկին, ես էլ արդեն մենք մեր վստահությունը կորցրել ենք բոլորի նկատմամբ։ Մեզ հիմարի տեղ են դրել ժողովրդին։ Ով էլ նստում է աթոռին, ասում է, ասեք կանենք, ասեք կանելու փոխարեն, իսկականից մեզ են անում։ Մի հատ խելացի լավ տեղը տեղին ղեկավար ելնի։ Ոչ մեկին։ Դաշնակցությանը։ Այ, ոչ մեկին։ ԿՊ-ին։ Չեմ կողմնորոշվում, էլ որ չգիտեմ։ Փաշինյանին։ Ոչ մեկին։ ԿՊ-ին։ Ոչ մեկին արևս։ Միանշանակ Նիկոլ Փաշինյան։ Երկրի վիճակը լավ լինի, ով ուզում ա լինի։ Ես արդեն հիասթափվել եմ, չեմ ուզում ոչ մի բառ ասել։ Չորսին էլ դեմի։ Չէ, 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 իմ ուժը վերևն է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ամեն առավոտ ցիտատներ է գրում Աստվածաշնչից։ Ես Նիկոլ Փաշինյանի հետ գործ չունեմ։ Ես մենակ իմ Աստծու հետ գործ ունեմ։ Սամվել Կարապետյան։ Ընդհանրապես չեմ մտածել այդ հարցում, բայց Փաշինյանին կողմ կլինի։ Ոչ մեկին։ Միգուցե Սամվելին, Սամվելը մշտ շատ ա օգնած, լավ մարդ ա։ Միգուցե Ղարաբաղից Աստված չանի, Նիկոլին ընտրին, Աստված չանի, մեղքը մեր ժողովուրդը։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ ԿՊ-ի, նոր ուժերին։ Ով է լինի, միևնույն է։ Սաղ էլ նրան։ Սրանց լավ ապագա չենք սպասում։ Չգիտեմ, ճիշտն ասած, կարող է սխալ եմ արտահայտվում, բայց որ այսօր երկիրը սենց կառուցվում է, միանշանակ Նիկոլ Փաշինյան։ Գագիկ Ծառուկյանին կընտրեմ։ Չեմ ուզենա, որ վարչապետ լինի, բայց ինքը լավ մարդ է, լավ բաներ անում, տղեն հղփացած չի։ Տղեն է հաշմանդամ 44-օրյայի պատերազմների համար տրինաժոր ա սարքել։ Քաղաքացիական պայմանագիր։ Իսկ ում ձայն չեք տա, ում եք դեմ։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան։ Ոչ մեկին։ Իսկ եթե նոր ուժեր լինեն։ Կմտածեմ այդ հարցը։ Նիկոլ Փաշինյանին։ Երևի Կարապետյանին։ Ազը ջան, ոչ մի բան էլ չեմ հավատում ես հիմա։ Լավ բան չեմ տեսնում։ Իմ քայլը։ Երևի Սերժ Սարգսյանին։ Դեռ չգիտեմ։ Ոչ մեկին։ Կարապետյանին կընտրեմ։ Փաշինյանի կուսակցություն։ Իսկ ում եք դեմ։ Բոլորին, մնացած բոլորին։ Քոչարյանական։ Իսկ ում եք դեմ։ Փաշինյանը թող հեռանա մեզանից ընդհանրապես, կիլոմետրերով թող հեռու մնա հայ ազգից։ Հայ ազգի կոտորողը Փաշինյանն ա եղել։ Նիկոլին։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Բոլորին դեմ։ Սամվել Կարապետյանին։ Փաշինյանին չեմ տա հաստատ։ Ոչ մեկին։ Երևի Ծառուկյանի, որտեվ ոչ մեկ ոչ մի բան չան։ Ոչ մեկին էլ չեմ վստահում։ ԿՊ-ին, միանշանակ։ Եթե անհատ կլինի, որ բոլորի դեմ կպայքարի, կընտրեմ։ Ոչ մեկին։ Իսկ եթե նոր ուժեր լինեն։ Չեմ կարծում, որ ինչ-որ էական բան կփոխեն։ ԿՊ-ին։ Սամվել Բաբայանն եմ վստահում, քանի որ նոր հետաքրքիր մտքեր է առաջադրում, ոնց որ միշտ։ Քաղաքացիական պայմանագիր։ Առայժմս ոչ մեկին, հաստատ։ Սամվել Կարապետյան նշանը։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք։ Նիկոլ Փաշինյան։ Կնախընտրեի նախկիններին, միանշանակ Ռոբերտ Քոչարյանին։ Իսկ ում եք դեմ։ Ներկայիս իշխանությանը։ Շատ դեմ եմ։ Սամվել Կարապետյանին։ Ոչ մեկին։ Հավատացեք, որ չմասնակցեմ, ավելի լավ կանեմ։ Ռոբերտ Քոչարյան։ Ներկայիս ոչ Իսկ եթե նոր ուժեր լինեն։ Նոր ուժեր լինեն, եթե ծանոթանամ հետները, կարող է եւ ընտրեմ։ Սամվել Կարապետյան։ Ոչ մեկին։ Սամվել Կարապետյան։ Քաղաքական ոչ մի ուժին էլ ձայն չեմ տա։ Իսկ եթե նոր ուժեր լինեն։ Նոր ուժերն էլ միևնույնն են։ Նույն բանն է դա։ Դերասանական մասկ է կինո, թատրոնների նման է։ Ամենից լավը առավել է, էլի, Սամվել Կարապետյանին կառաջարկեի։ Ինքը շատ բան արել Արցախի համար։ Ոչ մեկին։ Սամվել Կարապետյանին։ Իսկ դուք։ Ես ոչ մեկին։ Եթե անկեղծ, ոչ մեկին։ Իսկ եթե նոր ուժեր լինեն։ Այ եթե նոր ուժեր լինեն, կարող է տանք։ Ոչ մեկի ասում եմ, հələ մինչև չտենանք ինչ է։ Գագիկ Ծառուկյանը կարելի է։ Իսկ մնացածը չի։ Սամվել Կարապետյան։ Չգիտեմ։ Նիկոլն է։ Սամվել Կարապետյան։ Ծառուկյանին։ Նիկոլ Փաշինյան։ Ոչ մեկին։ Իսկ եթե նոր ուժեր լինեն, կողմ եք։ Հա, Նիկոլ Փաշինյանին։ Միակ մարդը լավ է, վատ է, գոնե Հայաստան չծախի։ Սամվել Կարապետյանը հիմա որ բանն է։ Այո։ Այո, մենակ իրան։ Փաշինյանին։ Ոչ մեկի։ Իսկ եթե նոր ուժեր լինեն։ Էլի ոչ մեկին։ Երևի Սամվել Կարապետյան։ Ոչ մեկի։ Ռոբերտ Քոչարյանին։ Հայաստան դաշինք։ Չեմ ընտրում ընդհանրապես։ Չգիտեմ, կորոշում կասեմ։ Չեք որոշել դեռ։ Չէ։ Դրեք Նիկոլ բոլորին։ Փաշինյան։ Բացի Նիկոլից ով ալնի։ Դեռ չեմ որոշել։ Կա ինչ որ մեկը բացի Փաշինյանից։ Կան ու այլ Չկա։ ուժեր էլ կան։ Այլ ուժերը պետք չեն։ Մենք այլ ուժերը սաղ հին ուժերն են, որ մեզ պետք չի, որ թալանել են երկիր էս վիճակն է։ Իսկ ում եք դեմ։ Փաշինյանին։ Ում ձայն չեք տա։ Ոչ մեկուն ձայն չեմ տա, բացի Փաշինյանից։ Հələ չենք որոշել, բայց երևի Փաշինյանին։ Ոչ մեկին։ Իսկ կողմ եք նոր ուժերին։ Ոչ մի բանը չեմ կարող ասեմ, որտեղ բանի պետք չեմ ոչ մեկին։ Ես թքած ունեմ ամեն ինչի վրա։ Չեք մասնակցելու ընտրություններին։ Բացարձակ, չէ, մասնակցելու եմ, բայց վիրավորանքը գրելու եմ, դնեմ։ Սամվել Կարապետյան։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Բոլորին դեմ եմ։ Մի անգամ շփոթվել եմ, ընտրել եմ Փաշինյանին ու խնդրեմ այսենց։ Իսկ Սամվել Կարապետյանը կարա հարց կուծի։ Ոչ մի ուժի։ Իհարկե Փաշինյան։ ԿՊ-ին։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Սերժին, Քոչարյանին, Լևոնին։ Ոչ մեկին սաղ կյանքս քուրիկ ջան, ոչ ձեն եմ տվել, ոչ էլ ձեն եմ տալու։ Ոչ մեկի։ Իսկ նոր ուժերին կողմ եք։ Ոչ մեկին էլ կողմ չեմ, ով էլ գան նույնն են։ Ոչ մեկին չեմ ասել։ Ոչ մեկին։ Ինչու՞։ Այնքան բաների միջով եմ անցը գնացել, որ էլի չտամ։ Իսկ եթե նոր ուժեր լինեն, կողմ եք։ Ոչ մի ուժեր չլինեն, չեմ հավատում ոչ մի բանի։ Մենք չենք մասնակցում ընդհանրապես։ Ոչ մեկին։ Դեռ էսպես չենք կենտրոնացել, բայց ԿՊ-ին հաստատ չենք տա։ Ոչ մեկին։ Իհարկե Նիկոլին, անկասկած։ Ու ես որ լինեմ, ոչ մեկի էլ ձայն չեմ տա։ Իսկ եթե նոր ուժեր լինեն, կողմ եք։ Քո ինչ են արել մինչև հիմա մեր համար։ Ոչ մի բան էլ չեն արել։ Չեք մասնակցի ընտրություններին։ Երևի չէ։ Ոչ մեկին։ Նիկոլ Փաշինյան։ Համար մեկը։ Չեք մասնակցելու ընտրություններին, չէ՞։ Այտենց կոնկրետ ուժ չկա, որ ես կարամ տամ։ Եթե նոր ուժեր լինեն, կողմ եք։ Եթե լավ լինեն, ժողովրդի կողմից լինեն, այո։ Բոլորն էլ իրենց աթոռի համար են մտածում։ Ժողովրդի համար չեն մտածում, երկրի համար չեն մտածում, ուրիշ ոչինչ չեմ կարող ասել։ Գործող իշխանությանը։ Փաշինյան։ Չէ, չէ, Քոչարյանի անունը չտաս, էլ Քոչարյան բանի Նիկոլի անունը կտամ։ Աստծուն։ Փաշինյանին, պարզ չի։ Իսկ կարող է տամ դաշնակների, կամ տամ Սերժին, կամ տամ Քոչարյանին։ Նոր ուժերին հնարավոր է։ Կլինի, եթե նորմալ մարդիկ գան, հնարավոր է շատ։ Նորմալ մարդուն ձեն կտան։ Նիկոլ Փաշինյանին, վերջ։ Չեմ կարող ասել։ Հələ չեմ որոշել։ Ես հիմիկվանին։ Ում։ Նո, Նիկոլին կտամ։ Ոչ մեկի։ Երևի նորերի մեջ էլ մարդ չկա։ Չեք մասնակցի ընտրություններին։ Չէ։ Գագիկ Ծառուկյան։ Միանշանակ։ ԿՊ։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Ընդդիմադիրներին։ Մեր համար բոլորն էլ մեկ են, ում էլ ընտրեցինք, բան չհասկացան։ Իսկ նոր ուժերին կողմ եք։ Նոր ուժերին մեկին կողմ էինք, էն էլ գլուխը կերան։ Ոչ մեկին։ Արդեն հոգնել եմ։ Չգիտեմ ես։ Չեմ մասնակցում ընտրություններին, որովհետև այս պահին չկա այն մարդը, ում որ ես կցանկանամ ընտրել։ Իսկ եթե նոր ուժեր լինեն, կողմ եք։ Դե նոր ուժեր, հա, բայց նորմալ ուժ որ լինի, լավ կլինի, բայց հույս չունենք այս պահին։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Բոլորն էլ իրանց գրպանի, իրանց փողի համար, բոլորն էլ խոստումներ են տալի ու ոչ մի բան չեն անում։ Ոչ Իսկ նոր ուժերին կողմ եք։ Ընդհանրապես նույնը կգա, նույնը կշարունակի։ ԿՊ-ական։ Ես Փաշինյանին համարում ամենից լավ ղեկավարը։ Ում եք համարում։ Առաջ սովետական տարիներին եղավ Կարեն Դեմիրճյանը, իմ կարծիքով ամենալավ ղեկավարն էր սովետական տարիների։ Հիմիկ էս խորհրդային փլուզումից հետո ամենից լավ ղեկավարը Փաշինյանն է։ Ինքը նոր էլ ասեց, առաջ էլ ասեց, սիստեմապես կոռուպցիա չկա Հայաստանում ու վաշե իրան քաղաքականությունը ճիշտ է ու ուժեղ է։ Ավելի շուտ Սամվել Կարապետյան։ Դեռ չեմ որոշել։ Իհարկե, էս ուժին, Նիկոլին։ Ուրիշ ոչ մեկին։ Ում ձայն չեք տա, ում եք դեմ։ Մնացած հներին, բոլորին։ ԿՊ-ին։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Մնացածին։ Կոնկրետ ում։ Կոնկրետ դաշնակներին։ Գագիկ Ծառուկյան։ Հələ չեմ որոշել։ ԿՊ։ Ուրիշ ոչ մեկի։ Ամենայն դեպս ոչ նախկիններին, ոչ էլ ներկային։ Նոր ուժ է պետք։ Գագիկ Ծառուկյան, Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Նիկոլին։ Միանշանակ Նիկոլին։ Հաստատ ոչ ներկա իշխանություններին։ Երևի Սամվել Կարապետյան։ Ես չգիտեմ, մի տեսակ ոնց որ վստահում եմ այդ մարդուն։ Ինձ թվում է մի բան կարա փոխի այս երկրում, էլի Սամվել Կարապետյանը։ Դեռ չեմ որոշել։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Ում։ Քոչարյանի, Դաշնակցության։ Միանշանակ իշխողը։ Շատ այսինց կուշտ են տալիս վարչապետին։ Ոչ մի ինչ են անում։ Գագիկ Ծառուկյանին կանենք։ Հա, Գագիկ Ծառուկյանին կանենք, շատ սիրով, շատ լավ է։ Ինքը իր ուժերով ստեղծեմ, անեմ, վատ է, բալես։ Էդ ինչ անեմ, սա հողերը տվեց։ Էդ էլ ասում է, ես չեմ, ես ուրիշն ա տվե։ Բա դու ինչ ես։ Ղեկավարը պիտի ձիգ լինի, չլսի սրան նրան։ Կնկը ինչ բռնում է ինքը իթմա։ Սամվել Կարապետյանը կարող է։ Ոչ մեկին էլ չեմ տա։ Նիկոլ Փաշինյան։ Իսկ դուք։ Չգիտեմ։ Ես ընդհանրապես ոչ ընտրություններին խառնվում եմ, ցավը տանեմ, ոչ էլ ինձ հետաքրքիր է այդ ձեր ընտրությունները։ Վարչապետին։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Դե նախկին Քոչարյան, Սերժ, դրանց կամպանիաները չեմ տա։ Միանշանակ քաղաքացիական պայմանագիր կուսակցության։ Վարչապետին։ Մենք ունենք միակ երկրում վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Ոչ մեկ։ Առանց ճանաչելու Փաշինյանն էլ ընտրեցինք, ինչպես։ Նախընտրելի ուժ ունեք։ Դե պետք է ճանաչեմ, որ հասկանամ ում պետք է ընտրեմ։ Վարչապետին։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Քոչոյին ու Լևոնին։ Չեմ կարող ասեմ, չեմ կարող պատասխանել դրացին։ Չեմ որոշել հələ, բայց հաստատ ոչ ԿՊ-ին։ Լավ, ՆԱՏՕ-ին գա, ես չգիտեմ։ Իսկ նոր ուժերին կողմ եք, նոր մարդիկ։ Եթե լավն են, թող իրան գան, որ ժողովրդի համար, պետության համար։ Ես այս պահի դրությամբ քաղաքական տենց ուժ չեմ տեսնում, որ ասեմ կարելի էր ինչ-որ իրան ձայն տալ։ Նոր մարդ, նոր քաղաքական ուժ։ Այն վաղ էլ ընտրություն արեցի, բան արեցի, բայց ոչ մի բան էլ չասաց։ Հիմա էլ անում եմ, ինչ անեմ այդ բանը ընտրություն էլի։ Ներկա պահից ոչ մեկին։ Իսկ եթե նոր ուժեր լինեն։ Նոր ուժեր լինեն, կտամ։ Հիմա Նիկոլը չի ղեկավարում։ Դու ինքն էլ մնալ։ Դուք կուսակցությանը։ Ոչ մեկի։ Կմտածեմ։ Նիկոլին։ Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Ոչ Քոչյան, ոչ Սերժին։ Նոր ուժերին կողմ եմ, բայց դեմոկրատական կողմ բանից։ Եթե դեմոկրատական եղավ, այդ կուսակցությունը անպայման կընտրեմ, մանավանդ Եվրոպա մետ, եթե չեղավ, չեմ ընտրի։ Նիկոլին։ Ես իմ մտի հարցը արդեն 50-50 մեր ղեկավարին Նիկոլ Փաշինյանին։ Ուրիշ մարդ չենք կարող ընտրենք։ Ներկայիս իշխանական ուժին։ Ռոբերտ Քոչարյանին։ Նիկոլ Փաշինյան։ Միակ խելացի մարդը։ Նիկոլ Փաշինյանին։ Բոլորին էլ ուշ կտամ։ Ոչ մի ձայն էլ չեմ տա ոչ մեկի։ Իմ ձայնը արժեք ունի։ Ոչ մեկին էլ չեմ տա իմ ձայնը։ Իսկ դուք։ Ես դեմ եմ բոլորին։ Չեք մասնակցելու։ Չեմ մասնակցելու։ Մասնակցել եմ, դիտման վնասել եմ, որ չօգտագործեմ ձայնս։ Քաղաքացիական պայմանագրին։ Փաշինյանին որ ոչ։ Սամվել Կարապետյան։ Իհարկե, դե թարմանա, ոչ մի բանը պապական չի, նոր ուժերը, նոր, ասենք, գաղափարները, ով երիտասարդությանը պիտի տեղ տաս։ Բայց դե կգա ժամանակը ցույց կտա։ Որ լինեն կընտրենք լավին։ Ոչ մեկին։ Իսկ նոր ուժերին կողմ եք։ Նոր ուժերին կողմ եմ։ Բայց հին ուժերից գործ չունեմ։ Ով ազգի մասին մտածում է։ Ո՞վ է մտածում։ Դաշնակցությունը։ Կգա ժամանակը կնայենք, ով որ լավ ծրագիր կներկայացնի, նրան էլ կտանք։ Չեմ գնա, չեմ մասնակցելու։ Քաղաքացիական պայմանագիր։ Ոչ մեկը։ Ոչ մեկի։ Ոչ մեկին։ Ով որ մեր հայ ժողովրդի համար ավելի ճիշտ կաշխատի, կտամ նրան։ Դեռ չեմ կողմնորոշվել։ Ոչ մեկին, ես ընտրություններին չեմ մասնակցում։ Կաշխատեմ, вообще չմասնակցեմ։ Կասկած եմ, ես ընտրությունները ինձ համար արդեն բան ա դառել։ Ճիշտն ասած, այդ հարցով չեմ մտածել դեռ, քաղաքականությամբ չեմ հետաքրքրվում։ Կարծում եմ, ես այդ ընտրություններին չեմ էլ մասնակցի։ Ոչ մեկին։ Իսկ դուք։ Սամվել Կարապետյան։ Նիկոլ Փաշինյանին։ Այ ոչ մեկին, սաղիցն էլ գոհ եմ այ մարդիկ։ Ես այն մարդ չկա, որ ես ձայն տամ։ Իրականում մենք չենք ընտրելու, պարզապես ընտրությունը եղել է մյուսին չընտրելով, որովհետև նախորդին իմացել ենք ինչպիսին նա, լավն ա թե վատն ա, իմացել ենք, նրան կամ ընտրել ենք, կամ չենք ընտրել։ Նիկոլի։ Պարզ չի, մեր կառավարության։ Նիկոլ։ Բացի Նիկոլից սաղին էլ դեմ է։ Չեմ կողմնորոշվել, այսպես ասեմ։ Հալա դեռ գիտեմ, տեսնեմ։ Ապրենք, կտենանք, էլի։ Երևի Նիկոլ Փաշինյան։ Հայց ինչ ղեկավար։ Մեզ պետք է գլխներուս ղեկավար լինի։ Ով ուզում ա ղեկավարը, այս ժողովրդի համար մտածի։ Ոչ մեկ։ Ոչ մեկ։ Նիկոլին։ Հիմիկվա։ Ում։ Նիկոլ Փաշինյանը։ Իմ քայլը։ Մեր ձևովին։ Սամվել։ Հա։ Սամվել Կարապետյան։ Հա, Սամվել Կարապետյանը։ Դե չգիտեմ։ Ոչ մեկին։ Իսկ եթե նոր ուժեր լինեն, կողմ եք։ Ոչ, էլի ոչ մեկի չէ։ Չեմ կարող ասեմ։ Նիկոլ Փաշինյանը։ Ինչու։ Որովհետև Գոհ եք Փաշինյանին։ Ինչ այլել։ Այն մնացածը որ գնացին, գոհ էին նրանցի։ Սամվել Կարապետյան։ Նիկոլ Փաշինյան հաստատ։ Չեմ կողմնորոշվել, դրա մասին չենք մտածել։ Հարգելի, սա այնքան բան ա, էլ համարյա ոչ մեկին չենք հավատում։ Իսկ նոր ուժերին կողմ եք, որ նոր դեմքեր լինեն, նոր ծրագրեր։ Ճիշտ չեմ էլ ճանաչեմ, քաղաքականությունով չեմ զբաղվում ես, բայց իմիջիայլոց շատ այս մանավանդ այս մեր Լոռվա տարածքի համար ոչ ոք չի մտածում։ Որը լավը կլինի, թող գա, ինչ ասեմ։ Ձեզ ով լավ կլինի։ Կամ կողմ եք նոր ուժերին։ Նոր ուժերը, ճիշտն ասած, այդքան չեմ էլ պատկերացնում։ Մի տեսակ այդքան ելույթ էլ չեն ունեցել, որ մեկին լսենք։ Չկա, որ օրինակ որոշես։ Ես տենց եմ մտածում, չգիտեմ իմ կարծիքն ա։ Ես էլ չեմ կարող ասեմ, թե ում կընտրեմ։ Ոչ մեկին։ Սողերին էլ անել։ Իսկ ում ձայն չեք տա։ Նիկոլին։ Ոչ մեկին չեմ տա։ Չեմ կարող ասել այս պահին, հələ դեռ կողմնորոշվածություն չունեմ։ Ոչ մի ուժին։ Դեռ չեմ որոշել։ Գագիկ Ծառուկյան իհարկե։ Ով երկիր ա կառուցում։ Ով է կառուցում։ 35 տարվա մեջ մենք նոր տեսնում ենք, որ երկիր ա կառուցում մեր մոտ։ Բացի Նիկոլից որին կլի։ Որոշվել եմ, ժամանակ գա, որ ընտրեմ, այն ժամանակ երևա։ Ոչ մեկին։ Դեռ չգիտենք։ Ինձ հա միևնույնն աղջիկ է։ Դեռ չգիտենք։ Ով ընտրվի, թող լավ ղեկավարի։ Սամվել Կարապետյան։ Չէ, ոչ մեկին էլ չեմ տա։ Ոչ մեկին էլ արժանիքներ չունեն։ Սաղիցն էլ գոհ ենք։ Իսկ եթե նոր ուժեր լինեն, կողմ եք։ Դե եթե ինչ որ մեկն էլի որ կարենա ինչ որ բան փոխել, հնարավոր։ Լինենք, տենանք, հավատանք։ Ճիշտն ասած, ոչ մեկին։ Իհարկե, իշխող կուսակցությանը։ Ոչ տականքին։ Գագիկ Ծառուկյանին էլ կարելի ա, Սամվել Կարապետյանին էլ կարելի ա, դրանք մակարդակով մարդիկ են, խելացի մարդիկ են։ Տենանք, այդ դրանք որ կուսակցությունը կզորի Սամվելի ու բանի, Գագոյ, դրանց մրին ու մրին կտանք, այ բալա ջան։ Առայժմ դեռ կոնկրետ չեմ ասի։ Սամվել Կարապետյան։ Նիկոլի։ Նիկոլ Փաշինյանին եմ ես։ Նիկոլ Փաշինյանին։ Եթե ուրիշ փոփոխական ուրիշ էլի, հա, բայց սաղ նույնն են, տարբերություն չկա։ Չէ, չեմ մասնակցի։ Ոչ մեկին։ Իսկ նոր ուժերին կողմ եք։ Եթե լինեն նորմալ մարդիկ, որոնք կարողանան ճիշտ ներկայացնել ու վստահություններ շնչել, հնարավոր է։ Ոչ մի։ Լա չգիտեմ, ասի։ Չենք որոշել։ Ոչ Նիկոլին։ Ոչ մի։ Ոչ մի։ Ընտրած մարդ չունենք։ Իսկ եթե նոր ուժեր լինեն, կողմ եք։ Դե բնականon նոր ուժերին, էս ամիկվանը չէ։ Ամիկվանը պետք է ճզմես թափես։ 100% Գագիկ Ծառուկյան։ Իսկ ում ձայն չեք տա, ում եք դեմ։ Նիկոլ Փաշինյան։ Եթե Վարդան Ղուկասյանը լինի, ես իմ ձայնը կտամ Վարդան Ղուկասյան, դոգին։ Սամվել Կարապետյան։ Ես էլ։ Ես էլ։ Չեմ կարող ասեմ, բայց կարելի է մտածել։ Կողմնակից եմ նոր ուժերի։ Ներկան լավ էլ գործ էր անում, չգիտեմ, երևի լավ է։ Հնարավոր է իրեն ընտրի։ Հա, էլի, հնարավոր է։ Դե մի գիտես ոնց, ասենք նայում ես Հայաստանում լավ շինարարություն է իթում, ճանապարհներ են սարքում, մանկապարտեզ, դպրոցներ, երևի այս կառավարությունը ոչ վատ չէ, լավ էլի։ Դեռ չեմ կողմնորոշվել, այս պահին ոչ մի հստակ բան չեմ կարող ասել։ Այնպիսի մի մարդ, որ կարողանա այս երկիրը կարգի բերի, ուրիշ ոչ մի բան։ Նոր ուժեր։ Այո։ Քաղաքացիական պայմանագիր։ Իսկ ում ձայն չեք տա, ում եք դեմ։ Մնացած բոլոր։ Բացի քաղաքական, ինչ, քաղաքացիական կուսակցությունից մնացածին Բացի Նիկոլ Փաշինյան։ Այո, որովհետև մեր Ղարաբաղը հանձնվավ։ Այսօր իմ պապական, հայրական, մայրական գերեզմանոցները մնացել են թուրքի ոտի տակ։ Բացի Նիկոլ Փաշինյանից ոչ մեկին։ Ավելի շուտ Սամվել Կարապետյան։ Ներկայիս կառավարությանն էլ ընդհանրապես ձայն չեմ։ Նոր ուժեր որ լինեն, տենանք ինչ կարան իրանք քաղաքի համար անեն, ցույց տան, երկրի Բայց համար։ կողմ եք նոր ուժերին։ Նոր ուժերին, եթե լավ նոր ուժ լինի, այո։ Ոչ մեկին։ Այն քաղաքական ուժին, որը լավ կկառավարի մեր Հայաստանը։ Կարող է կառավարել լավ։ Ինձ թվում է, որ պարոն Փաշինյանը վատ չի կառավարում։ Ոչ մեկին։ Դե պետք է իրանց գործ անեն, որ իմանաս։ Միակ մարդը, որ կարելի է ընտրել, Սամվել Կարապետյանը։ Աշխատասեր մարդ, կուշտ մարդ։ Ոչ մեկին։ Դեմ ոչ մեկին չեմ, որտեվ հələ որ որոշում նորմալ բան մարդ չի եկել։ Չեմ որոշել դեռ, բայց ներկային հաստատ չեմ տա։ Քոչարյան։ Դեռ ընտրությանը բավական ժամանակ կա, դեռ չենք որոշել։ Ճիշտ ասած ոչ մեկին։ Իսկ եթե նոր ուժեր լինեն։ Եթե նոր ուժեր լինի, Գուրգեն Սիմոնյանը։ Ազնվությամբ ոչ մեկին, ոնց էլ կգնամ։ Իսկ եթե նոր ուժեր լինեն, նոր դեմք։ Էլի չեմ գնա։ Ինչու՞։ Որովհետև չեմ գնա։ Սա շահի բազողներ են։ Այստեղ երկիր չկա, մարդ չկա։ Սա անգրագիտություն է։ Փաշինյան, Նիկոլ Փաշինյան։ Սա էլ ուրիշ հարցեր Իսկ ում եք դեմ, ում ձայն չեք տա։ Այն ովքեր որ մեր երկիրը թալանել են, նրանց ձայն չեմ տա։ Սամվել Կարապետյան։ Նոր ուժեր հանունեն դեպս կնայեմ իրանց գործունեությանը։ Կողմ եք նոր ուժերին։ Նոր ուժերին, հա, բայց խելացի, խելամիտ ուժերին։ Ոչ մեկին։ Միայն ՀԱՊԿ-ին։ Գագիկ Ծառուկյան։ Դեռ չեն կողմնորոշ։ Հա։ Սամվել Կարապետյան։ Չեմ որոշել։ Նախկիններին միանշանակ 100% չեմ ընտրի, ներկան էլ կուզեի ինչ-որ նոր ուժ լիներ, որ ավելի լավ լիներ մեր ապագան։ Ոչ մեկին։ Չեմ կարող ասեմ դեռ։ Չեմ մասնակցում ընտրություններին։ Այս պահին կոնկրետ չեմ կարող ասեմ ում կընտրեմ, ես միանշանակ կարամ ասեմ ում չեմ ընտրի, չեմ ընտրի ներկայիս իշխանությանը։ Եթե ուզում են վերջնականապես այս երկիրը կործանվի, պետք է մնա այս ներկայիս իշխանությունը։ Իսկ եթե ուզում են, որ երկիրը չկործանվի, պետք է ելնեն պայքարեն։ Ճիշտն ասած, ոչ մեկին չեմ ուզի տա։ Գագիկ Ծառուկյանին ես իրանը ողջունում եմ, որ ուժեղ տղամարդ է։ Չեմ որոշել, ումը կտամ։ Սամվել Կարապետյան։ Մեկը։ Բոլորին դեմ եմ, բացի Նիկոլ Փաշինյանից։ Նիկոլին։ Չէ, դեռ նախընտրելի թեկնածու չունի։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Կարապետյանին ավելի շատ։ Չեմ կարող ասել։ Գագիկ Ծառուկյանը։ Գագիկ Ծառուկյան։ Ճիշտ։ Այո, Բարգավաճ Հայաստան կուսակցությանը։ Ոչ մեկին դեմ չեմ, ուղղակի սիրում եմ Փաշինյանի աշխատավորը։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Մի անգամ մասնակցեցինք, ինչ տեսանք, որ մի հատ է մասնակցենք։ Առայժմս կողմնորոշում չունեմ, որտեղ ոչ մեկին չեմ հավատում։ Ոչ մեկին, ոչ մի ուժի։ Ես Նիկոլին ձայն կտամ, գնացեք։ Ես էլ Նիկոլին չեմ ընտրի ոչ մեկին։ Նոր ուժերը եթե եկան իմ տունը 9 հոգի մի սենյակի մեջ քնում եք, կամ իմ սենյակը տենան, կընտրեմ, եթե ոչ, ոչ։ Ոչ մեկի։ Սամվել Կարապետյան։ Ոչ մեկի։ Ճիշտ ասած, չգիտեմ, տնային տնտեսուհի եմ, չգիտեմ, կգա այդ օրը կմտածենք էլի։ Վարը լավ է։ Ոչ մեկին չեմ տա ձայն։ Բայ նոր մարդիկ պետք է լինեն։ Էդոն կձի մարդ չէ դա քրքրա, որ եղավ հալբատ մտածին մեկին կընտրի։ Ոչ մեկի։ Չեք մասնակցել։ Չէ, չէ, ոչ ինչ, ոչ պետություն ինչ տեսել։ Ոչ մի լապան չտեսել ենք, ինչից ում սպասենք։ Ես Նիկոլին։ Նիկոլն է։ Ուրեմն սեն վաղ որոշենք, վին տանք, լա տեսենք վան արժանիքներ ունի։ Վինք թալինք բռնենք արժանիքներ չունի։ Փաշինյանին արդյոք։ Եթե մեր երկիրն պիտի հանձնվի, հաստատ Փաշինյանին ձեն չի տամ։ Իմ Փաշինյանին, իմ ընկերին։ Իրար հետ ենք ծառայում մենք։ Ես կթողեմ ընդուն ուրիշի կտամ, թե լավ, թե վատ, իմ ընկերն է։ Փաշինյանը։ Դա։ Ձեր հետ է ծառայել։ Դա իրար հետ ենք ծառայում։ Փաշինյանին։ Երևի Ծառուկյան։ Ես իմ թե Նիկոլին է։ Նիկոլի։ Փաշինյանին։ Ես կտամ Փաշինյանին։ Ոչ մեկին։ Որ եկավ ասա, նոր ինքն կմտածենք, ես ձեզ հստակ մի գործիք չունեմ կոլի։ Մենք քեզի մեկ բռն մեկ էլի Փաշինյանն է ձեռնատու։ Ես անձամբ հաստատ չէի ուզենա, որ նախկինները գային։ Հիմիկվանը վատ չեն աշխատում, բայց կարող էին ավելի լավ աշխատել իհարկե։ Ձայն տալու ժամանակ որ գա, կտեսնենք, թե ինչ ուժեր կան, ինչ կուսակցություններ կան, այդ ժամանակ է կորոշեն։ Ես Նիկոլական եմ։ Այսինքն ձեր ձայնը Դե դուք պետք է արդեն ընդունեք, ինչ ասեցի։ Նիկոլ Փաշինյանին։ Իսկ եթե այլ ուժեր լինեն, թե Ինձ համար միևնույնն է։ Երևի ոչ մեկին։ Նոր ուժին կողմ, այո։ Բոլորին դեմ եմ, նախկիններին էլ, ներկաներին էլ։ Ես կընտրեմ նորմալ մարդ։ Ով է նորմալ ըստ ձեզ։ Բոլորը նորմալ։ Դե արա չգիտեմ, կոնկրետն որոշալ։ Իսկ կողմ եք նոր ուժերին։ Ես կուզեմ вообще երկենքի որոշ դե լինի։ Մարդկանց հետ է մտածին։ Այսքան զոհերը վիրտուալ են, ինչի համար են թող։ Ոչ մեկը կարամ չպատասխան։ Թող ժողովրդկանց հետ է մտածին։ Թոշակը բարձրացնեն, աշխատանք լինի, որ կարեն յոլա եթան։ Շատ դժվար են ժողովուրդը ապրում։ Ես չեմ կողմնորոշվել։ Ինձ թվում է նոր ուժին, այն որ ուզում են։ Փաշինյան։ Ճիշտն ասած չեմ խորանում, բայց ով լավ կաշխատի, թող նա էլ աշխատի։ Գուրգեն Սիմոնյանին, քիչ թե շատ։ Համենայն դեպս քաղաքացիական կուսակցությանը չէ։ Ոչ մեկին։ Քաղաքացիական պայմանագիր։ Սամվել Կարապետյանն է կողմ։ Դեռ չեմ որոշել։ Ոչ մեկին։ Դեռ չեմ մտածել, չեմ մտածել դեռ։ Այդ վաղ կորոշեմ, ես տայդեմ։ Քաղաքացիական ինչ է։ Պայմանագիր։ Պայմանագիր։ Նիկոլ Փաշինյանին։ Հա։ Ինչու։ Ես իմ ինչ որ հիմա ավելի լավ ապրենք, քան առաջ։ Ոչ մեկին։ Իսկ նոր ուժերին կողմ եք։ Մեկին։ Նոր ուժերին, եթե սավսեմ նոր եղնին։ Սամվել Կարապետյանին եմ ձայնս տալու։ Առաջ երթին Նիկոլին եմ դեմ։ Սամվել Կարապետյանին։ Գագիկ Ծառուկյան, հետո Սամվել Կարապետյան, եթե համախմբվեն միմյանց հետ։ Ներկա պահին ոչ մեկին ես չի տեսնում։ Իսկ եթե նոր ուժեր լինեն, կողմ եք։ Միանշանակ։ Քաղաքացիական պայմանագիր։ Առայժմս ներկա իշխանությանը։ Ճիշտ է, ես կողմնակից եմ այսօրվա իշխանությանը, բայց թույլ է մեր վարչապետը։ Նիկոլ Փաշինյան։ Ռոբերտ Քոչարյան։ Ոչ մեկին։ Ես անգամ ձեռնպահ մնամ։ Ես հեչ մարդու ձայն չեմ տա, քույր։ Գագիկ Ծառուկյանն է։ ԿՊ-ի։ Ոչ մեկին էլ չեմ տա, քույրս։ Ես ընտրության չեմ մասնակցել։ Հեչ մեկին համասյա ստեղ ով է կարող էստեղ։ Նիկոլ Փաշինյանին արա դե Գագիկ Ծառուկյանին։ Ես կարող եմ չեմ տա։ Ոչ մեկին։ Կերավ երևից գլուխը։ Ես իմ ձայնը կտամ այն քաղաքագործին, որը այս պայմանությամբ ժողովրդի կողքին է, հոգում է ժողովրդի բնականաբար առաջին անհրաժեշտության կարիքները։ Աղել մի բանն են, ինչ կփոխվի։ Ճիշտ ասած, այսօր էլ էի մտածում, բայց չէի կողմնորոշվում, թե Փաշինյան։ Իսկ եթե նոր ուժեր լինեն։ Գուրգեն Սիմոնյան։ Ոչ մեկ։ Ոչ մի ուժին չեմ պատկանում, չգիտեմ։ Ոչ ներկայի։ Ոչ մեկին։ Դե ես իմ հեչ մեկն է բան չեմ, մեծ մեկին կտանք էլի ձեն։ Չգիտեմ, չեմ էլ տան, հեսա մեկին կուտամ։ Ով որ լավ կարողանա ժողովրդի հարցերը լուծել։ Ես ոչ մեկի։ Ու նոր ուժերն էլ անծանոթ են, էլի չգիտենք իրանց հնարավորությունները։ Դες պահին դեռ չեմ կողմնորոշվում, չգիտեմ։ Չեմ չիմանա ճիշտը, լավը, ամեն ինչը նոր կասեմ։ Շատ անտանելի է, էլի ամեն ինչ կյանք։ По крайней мере, во время Роберта Քոչարյանը было ещё стабильность։ Հիմա ոչ մի բան չեմ կարող ասեմ։ Կոնկրետ չեմ կարող ասեմ մի բան, որովհետև ինչքանով տնում եմ, ոչ մի փոփոխություն դեպի լավը հələ չի եղել։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, դրանց ցուցակից հանեցաք вообще։ Նիկոլ Փաշինյանին եք ընտրելու։ Նիկոլ Փաշինյանի։ Մի հոգի անջատի, մնացածը կարան տամ։ Ում։ Դուք ում կընտրեք։ Սամվել Կարապետյան։ Նիկոլ Փաշինյանին։ Այդ Ռոբերտը, Ծառուկյանը, տանը լրիվ հանեն ցուցակից։ Դրանք իրավունք չունեն, որ բան անեն, մասնակցեն։ Ընտրությունների Ընտրություններին չի դաժե մասնակցեն։ Որովհետև Ծառուկյանը, ուա, ես չեմ էլ ճանաչում։ Ճանաչում եմ, բայց դա իրավունք չունի, որ ղեկավար դառնա։ Նիկոլ Փաշինյան։ Որ ուժին ձեր ձայնը կտաք։ Նիկոլին։ Իրեն ոչ Նիկոլ Փաշինյան։ Այո։ Մեկն ու մեկին Դեռ չեք կընտրենք։ որոշել։ Չէ։ Մինը չեմ որոշել։ Գագիկ Ծառուկյանին ավելի լավ տամ, քան թե ուրիշի։ Նույն արջը, նույն տանձը։ Օծանաշիներ մի փոխեցեք էլի ձեր ձևը կա։ Նիկոլ Փաշինյան։ Ոչ մեկի։ Իսկ եթե նոր ուժեր լինեն։ Չգիտեմ, ես զոհված ծնող եմ, ոչ մի լավ ակնկալիքներ էլ չունեմ։ Իսկ դուք։ Ոչ մեկ։ Նոր ուժի էլ կողմ չեք։ Ոչ։ Նիկոլ Փաշինյանն անունը տվեք, մնացողեն անունը ինչու՞մ է։ Մեր քաղաքական դաշտում ոչ մի հայամետ անձնավորություն կամ կուսակցություն չկա։ Յուրաքանչյուր կուսակցություն կամ կուսակցության ղեկավար մտածում է միայն ու միայն իր գրպանի մասին։ Դրանցից ոչ մեկը ազգի մասին չի մտածում։ Ճիշտն ասած, դեռ չեմ մտածել։ Պարոն Փաշինյանը։ Ոչ մեկը։ Չէ, չեմ կարող ասեմ, գաղտնիք է։ Ոչ մեկին։ Իսկ դուք։ Ոչ մեկին։ Ոչ մեկին։ Այլևս ոչ մեկին հավատալու չի։ Մեկը ոչ մեկը մեր ազգի համար չի մտածում։ Ես ավելի կոպիտ ասեմ, եզի դուք էլ եկել եք էլի սուտ ա։ Իսկ Ոչ մեկին էլ չեք ընտրի։ Ֆինալը կամ ասեք, ящիկը։ Ֆիլմեր ընտրում ես, իրենց հարազատներն են աշխատանքի դինում։ Հա, բայց խը չեն դինում, լոխին էլ դինել։ Մենակ կնիկա, քյոյ Նիկոլին ընտրում եմ, աշխատանք չեն տան իրան։ Ամեն օր այստեղ նստում առևտուր էլ չկա։ Ամեն մարդ իր ծանոթներին է դինում աշխատանքի։